Ահա թե ինչու Ռոբերտ Քոչարյանը թեքեց գլուխը, հրաժարվելով համբուրել խաչը, պարզվում է, որ Media News-ը գրում է, դեռևս շատ վաղուց համացանցում հայտնվել էր մի տեսանյութ, որտեղ Կոմիտաս վարդապետ Հովնանյանը պատմում է, թե ինչպես, երբ Ռոբերտ Քոչարյանին մոտեցրեցին Սուրբ Խաչը համբուրելու նպատակով, Ռոբերտ Քոչարյանը լկտիաբար շրջեց դեմքը, արհամարելով Սուրբ Խաչը. Բայց նույն Ռոբերտ Քոչարյանը, ով արհամարել էր կաթողիկոսի կողմից իրեն մեկնած խաչը, դրանից որոշ ժամանակ առաջ տիկնոջ հետ համբուրում էր Հայաստան ժամանած Հռոմի Պապի աչը, այս դեպքերից հետո շատ շատերի մոտ հարց է առաջանում, թե ինչը կարող էր Ռոբերտ Քոչարյանին ստիպել, որ նա չհամբուրի կաթողիկոսի կողմից իրեն մեկնած այդ Սուրբ Խաչը. Այժմ պարզվում է, որ Արցախի առաջին նախագահ և Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը աթեիստ է, այլ խոսքով անհավատ, նա չի հավատում Աստծո գոյությանը, այս մասին վկայում է անգամ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի Վիկիպեդիան, որտեղ Քոչարյանը հիշատակվում է որպես անհավատ. Սերժ Սարգսյանի լայնաբերանցի ծաղը, Նալբանդյանի քաշքշված թշերը, գրողից օծն ուղարկված հայ-թուրքական արձանագրությունները, ֆուտբոլային դիվանագիտության անփառունակ վախճանը. Երբ 2009 թվականին հայտնի դարձավ հայ-թուրքական գործընթացի մասին իդեմս հայ-թուրքական տխրահրչակ արձանագրությունների, Հոյդան որոշեց հին Խասյաթի համաձայն դեմը լալ, դուրս եկավ ավակ քաղաքական եղբոր ՀՀԿ-ի հետ կնքած խորհրդարանական կոալիցիայից և ինքնամորած լցվեց հայ-թուրքական գործընթացը տապալելու կարճ դեմ ըլլալու օպերացիային, Հոյդան հավատարիմ իր ռեպերտուարին, ինչպես և այսօր, ահազանգում էր ցեղասպանության ուրացման հայ դատը ծախելու մասին, արանքներում էլ պահանջում էր ոչ թե գործընթացի գլխ որ դերակատարի Սերժ Սարգսյանի, այլ երկրորդ պլանի դերասանի ԱԳ նախարար Էդվարդ Նալբանդյանի հրաժարականը։ Ճակատագրի հեգնանքով այսօր ՀՀԿ-ի և Հոյդայի երիտ թևերը իրենց ավակ կուսակիցների հետ միասին հայտնվել են նույն դեմ ըլլացողների ֆրոնտում և մրցում են միմյանց դեմ, թե ով է Հռոմի Պապից ավելի կաթոլիկ, ավելի ճիշտ, ով է ավելի դաշնակ թուրքատյաց։ Այս երկուսն այսօր պայքարում են մեկ ընդդեմ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման ուղղությամբ աշխատող իշխանության։ Պայքարողների պլան մինիմումը գործընթացը հնարավոր բոլոր մեթոդներով ստվերելն է, հասարակական տրամադրությունները պղտորելը խաղալով հայ ժողովրդի Թուրքիայի հանդեպ ունեցած ոչ միանշանակ վերաբերմունքի վրա, պլան մաքսիմումը գործընթացը որպես պատրվակ օգտագործելը իշխանությունը զավթելու համար։ Իդեպ այսօր ԱԳՆ-ի դիմաց ցույց իրականացրած երիտ ՀՀԿ-ականներն ու երիտ հոյդայականները հայտարարում էին, մենք հավաքվել ենք հստակ պահանջով ի ցույց դնելու, որ հայ ժողովուրդը չի պատրաստվում կզել Թուրքիի առաջ։ Արարատ Միրզոյանն իր պնդմամբ ասում է, թե ժողովուրդը համաձայն այդ բանակցություններին։ Մի հատ հարցնենք իրեն, որտեղ է այդ սոցհարցումը անցկացրել, Քեմալական պայմանագրի կուսակցությունում, ում է հարցրել պատերազմից հետո գերության մեջ գտնվող զինվորների հարազատներին, պատերազմում զոհվածների հարազատներին, հայրենիքի համար Թուրքի դեմ կռիվ տվող քաղաքացիներին, իրենց թիմի կարծիքը չի կարող դառնալ մեզ համար օրենք։ Այս մակարդակի անհեթեթությանը արձագանքենք մեկ նախադասությամբ, իսկ ում էին հարցրել Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը, երբ իրենց պաշտոնավարման օրերին գաղտնի ֆորմատով բանակցություններ էին սկսել Թուրքիայի հետ, ու մեր հարցրել Սերժ Սարգսյանը, երբ 2009 թվականին իր ԱԳ նախարարի ձեռմամբ կզում էր ստորագրում էր պատմաբանների ենթահանձնաժողովի մասին կետ պարունակող հայ-թուրքական արձանագրությունները, Քեմալական պայմանագրի կուսակցությանը 1915 թվականի ցեղասպանության միջով անցած բազմահազար մեր հայրենակիցներին, թե արցախյան հերոսամարտում զոհված հերոսների ընտանիքներին, բոլոր նրանց, ովքեր կարճ հիշողություն ունեն, հիշեցնենք, թե նախկին իշխանության օրոք ինչպես մեկնարկեց հայ-թուրքական գործընթացն ու ինչ վախճան ունեցավ։ Սերժ Սարգսյանը ՌԴ-ից հայտարարեց Թուրքիայի հետ գործընթաց սկսելու մասին. «Ամեն ինչ սկսվեց այն պահից, երբ 2008 թվականի փետրվարի 21-ին Թուրքիայի նախագահ Աբդուլա Գյուլը շնորհավորեց Սերժ Սարգսյանին նախագահական ընտրություններում տարած հաղթանակի արդիվ. Ես հուսով եմ, որ ձեր նոր պաշտոնը Թուրք և հայ ժողովուրդների հարաբերությունների նորմալացման հնարավորություն կստեղծի», ասել էր Գյուլը Սարգսյանին ուղված ուղերձում։ 2008 թվականի հունիսի 23-ին Մոսկվայում ռուսահայ համայնքի ներկայացուցիչների հետ հանդիպմանը նախագահի պաշտոնում հետ Մարտիմեկյան լարված մտնոլորտում պաշտոնավարող Սերժ Սարգսյանը հայտարարեց, որ Թուրքիայի նախագահին կհրավիրի Երևան միասին դիտելու ՀՀ և Թուրքիայի ֆուտբոլի հավաքականների խաղը։ Հրավերքն ուղարկվեց հուլիսի 5-ին։ 2008 թվականի հուլիսի 18-ին Թուրքիայի ԱԳ նախարար Ալի Բաբաջանը հաստատեց, որ ՀՀ-ն և Թուրքիան մի շարք գաղտնի հանդիպումներ են անցկացրել Բեռնում մայիսին և հուլիսին։ ԱԳ նախարարի տեղակալ Էրթուղրուլ Ապականը և նրա տեղակալ Ունալ Չևիկոզը գլխավորել են թուրքական պատվիրակ
պատվիրակությունը, հայկական պատվիրակությունը գլխավորել է փոխարտգործնախարար Արման Կիրակոսյանը, Բաբաջանը եւ Սարգսյանը, սակայն մեծ կարեւորություն չեն տվել այդ հանդիպումներին, հայկական կողմը հայտարարել է, չկա որևէ գաղտնիք կամ զարմանալու պատճառ, ՀՀ եւ Թուրքիայի դիվանագետների միջև նման շփումները երբեք չեն դադարել եւ միշտ են տեղի ունենում։ 2009 թվականի ապրիլի 6-ին Ստամբուլում միջազգային համաժողովի շրջանակներում ԱՄՆ նախագահ Բարակ Օբաման կարճատև զրույց ունենալով Շվեյցարիայի եւ ՀՀ Թուրքիայի արտգործնախարարների հետ, քաջալերելով մոտ ապագայում կնքել ՀՀ եւ Թուրքիայի հարաբերությունները կարգավորող համաձայնագիր, 2009 թվականի ապրիլի 22-23-ի գիշերը հայոց ցեղասպանության զոհերի ոգեկոչման նախորեին ՀՀ-ն եւ Թուրքիան Շվեյցարիայի միջնորդությամբ տարածեցին հայտարարություն աղմկահարույց ճանապարհային քարտեզի մասին։ 2009 թվականի հոկտեմբերի 13-ին ՀՀ-ի եւ Թուրքիայի արտգործնախարարները Շվեյցարիայի ինչպես նաեւ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկրների ԱԳՆախարարների եւ եվրոպացի բարձրաստիճան այլ դիվանագետների ներկայությամբ ստորագրեցին հայ-թուրքական երկու արձանագրությունները։ Էն Ալբանդյանը 2014 թվականի օգոստոսի 28-ին Անկարայում մասնակցեց Թուրքիայի նորընտիր նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի երթմնակալության արարողությանը, որից հետո նրան փոխանցեց Սերժ Սարգսյանի պաշտոնական հրավերը ներկա գտնվելու 2015 թվականի ապրիլի 24-ին տեղի ունենալիք հայոց ցեղասպանության զոհերի հիշատակի ոգեկոչման արարողությանը։ Իսկ արդեն 2014 թվականի սեպտեմբերին Մայքի Ամբյոնից Սերժ Սարգսյանը դիմելով ժողովրդական Բարուբանին գրողի ծոցն ուղարկեց արձանագրությունները, մասնավորապես ասելով, այդ արձանագրություններն արդեն տարիներ շարունակ դարակներում են, սպասելով Թուրքիայի խորհրդարանի վավերացմանը։ Պաշտոնական Անկարան բացահայտ հրճակում է, որ կվավերացնի այդ արձանագրությունները միայն եթե ազատ Արցախը, Լեռնային Ղարաբաղը հայերը հանձնեն Ադրբեջանին։ Հայաստանում եւ Արցախում նման նախապայմաններին պարզ մարդիկ շատ հաճախ արձագանքում են, շատ պարզ գրողի ծոցը վավերացնեք։ 2015 թվականի փետրվարի 16-ին ՀՀ նախագահի հրամանագրով հայ-թուրքական արձանագրությունները հետ կանչվեցին ԱԺ-ից, իսկ 2017 թվականի սեպտեմբերին նույն Մայքի Ամբյոնից Սարգսյանը հայտարարեց. «Այժմ եկել է լրացուցիչ պարզաբանում տալու ժամանակը, Թուրքիայի ղեկավարությունը սխալվում է, եթե մտածում է, որ ինքը կարող է առհավետ պատանդ վերցնել այդ փաստաթղթերը և վավերացնել միայն իրեն հարմար առիթով»։ 2018 թվականի մարտի 1-ի գործընթացի մեկնարկից մոտ 10 տարի անց ՀՀ նախագահի հրամանագրով դադարեցվեց հայ-թուրքական արձանագրությունների կնքման ընթացակարգը։ Ահա այսպիսի խոստումնալից մեկնարկ և անփառունակ վախճան։ 2021 թվականին հնչեղություն ստացած սպանությունները բացահայտվել են, դրանցից են նաև Քանաքերչի Տուի և 4 անձի սպանությունը։ 2021 թվականին բոլոր հնչեղություն ստացած սպանությունները բացահայտվել են, այս մասին այսօր հրավիրված մամուլի ասուլիսում հայտարարեց փոխ-ոստիկանապետ Արամ Հովանիսյանը։ Նա առանձնացրեց բացահայտված սպանություններից մի քանիսը. Քանաքերում 4 անձի սպանության դեպքը, հաղթանակ զբոսայգու դիմաց տեղի ունեցած կնոջ սպանության և Մոսկվա կինոթատրոնի մոտ տեղի ունեցած քրեական հեղինակության ընկերոջ սպանության դեպքերը, նշեց Հովանիսյանը։ Հիշեցնենք, նոյեմբերի 21-ին Քանաքերի 16-րդ փողոցում հնչել էին կրակոցներ, որի հետևանքով մահացել էին քրեական հեղինակություն, Քանաքերչի Տույը և ԱԺ-նախկին պատգամավոր Արտուշ Սիմոնյանը, ինչպես նաև երկու այլ անձ։ Փոխ-ոստիկանապետի խոսքով վերջին երկու ամիսների ընթացքում 4 անգամ նվազել է սպանության և 5 անգամ սպանության փորձի դեպքերը, բացահայտվել է սպանության 4 դեպք, մեկը եղել է ինքնասպանության դեպք։ Հանցավորության աճի վրա ազդել են թմրամիջոցների ապօրինի շրջանառության խնդիրը, թեև այդ ուղղությամբ ունենք դեպքերի հայտնաբերման աճ, բայց դրանց իրացումը իրականացվում է ինտերնետային տարբեր ռեսուրս ների միջոցով։ Ոստիկանությունը այդ պարագայում իրականացնում է օպերատիվ հետախուզական գործունեություն, արդեն իսկ քրեական ոստիկանությունում ձևավորվել է համակարգչային ոլորտում կատարվող հանցագործությունների հակազդման նոր ստորաբաժանում։ Խնդրի համար համագործակցում ենք հարևան և արտասահմանյան երկրների հետ, հավելեց փոխ ոստիկանապետը։